Պապկին Թունյան։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ինչու որոշեցի ելույթ ունենալ, այն էլ այսքան երկար տևած նիստից հետո, երբ հիմա բոլորը արդեն հոգնած են, թվում է պարզ տեխնիկական ինչ-որ բան ենք անում, հիմա երկրորդ անգամ պետք է վարչապետին չընտրենք, որպեսզի պրոցեսը շարունակվի, բայց այս ամեն ինչի մեջ ահագին մեծ սիմվոլիզմ կա։ Մենք հիմա կես ժամ հետո կատարելու ենք մի գործողություն, որից հետո ազգային ժողովը արձակվելու է։ Իհարկե հետո ազգային ժողովը իր լիազորությունները շարունակելու է որոշ ժամանակ, այսինքն մենք աշխատելու ենք մինչև հաջորդ խորհրդարանը ձևավորված կլինի, բայց այս շատ կարևոր ու երևի Հայաստանում աննախադեպ քայլ է, երբ որ իշխանությունը ցանկանում է վերահաստատել իր մանդատը ու վերստանալ հասարակության վստահության քվեն։ Ու այդ առումով շատ լավ առիթ է, որ փորձենք մի հատ հետահայաց հասկանանք մենք այս 2.5 կամ 3 տարվա ընթացքում ինչ ենք արել ու ինչ չենք արել։ Վարչապետը իր ելույթում ամփոփ նշեց այն անելիքները կամ այն բարեփոխումները, որոնք կատարվել են, անդրադարձավ նաև հնչած քննադատություններին, գործընկերներս նույնպես անդրադարձան թե արածներին, թե չարածներին, թե քննադատություններին։ Ես ինքս չէի ուզենա հիմա կենտրոնանալ թվերի վրա, պատասխանել պետական պարտքի, վարկերի, աղքատության, արտագաղթի, մնացած այդ քննադատություններին, մեր քայլերին, նախկինում կատարվածին, որովհետև կարծում եմ նախընտրական շրջանում դրա առիթը ունենալու ենք ու ես շատ մեծ պատրաստականությամբ կներկայացնեմ համ մեր արածը, համ մեր սխալները, համ իհարկե այն քննադատությունների պատասխանները, որոնք հնչելու են։ Այս առումով կարծում եմ ոչ ժամանակի պակաս է լինելու, ոչ էլ հարթակների պակաս։ Ու կսկսվի այդ շրջանակը խոսենք։ Բաներ կա, որ մենք արել ենք, բաներ կա, որ մենք չենք արել, բաներ կա, որ մենք սխալ ենք արել, բաներ կա, որ մենք դանդաղ ենք արել, ու ես ուզում եմ ներողություն խնդրել մեր հայրենակիցներից, մեր սխալ արածների, մեր դանդաղացների կամ չհասցրածների համար, մեր տեմպի համար երևի մի քիչ պետք է ավելի արագ լինենք, եւ այս ամենը իհարկե փաստա, որը ոչ մեկը չի հերքի, բայց փաստա նաև այն հանգամանքը, որ մենք այստեղ եկել ենք աշխատելու իշա Հայաստանի Հանրապետության, այստեղ ոչ մեկը չի եկել, որպեսզի իր բիզնեսի համար հարմար տանիք ապահովի, կապեր ստեղծի, մարդիկ այստեղ բոլորը աշխատում են իրենց ոլորտում կամ իրենց այդ առնչվող ոլորտներում որևէ քայլ առաջ կատարել, որ մենք ունենանք այն երկիրը, որի մասին մենք միշտ երազել ենք։ Ու կարծում եմ, որ մարդիկ դա շատ լավ հասկանում են։ Այս ընթացքում մեզ շատ են քննադատել, վիրավորել, հայհոյել, պատերազմից առաջ էլ, պատերազմից հետո էլ, ու եղել է, որ պատասխանել ենք այդ քննադատություններին, եղել է, որ չենք պատասխանել, լուր կուլ ենք տվել այդ ամեն ինչը, ու այդ փոխադարձ վիրավորանքների մթնոլորտը հասել է այնտեղ, ցավոք սրտի եմ սա ասում, որ ընկերական հարաբերություններ են խզվում, գործընկերային հարաբերություններ են խզվում, ու դա ոչ միայն հոգեբանական վատ ազդեցություն ունի, այդ ապակառուցողական մթնոլորտ է ստեղծում ու ազդում է բացասաբար ամեն ինչի վրա, սկսած են ամենամանր գործարքներից մինչև ամենախոշոր բաները, որ կարող են մեր երկրում տեղի ունենալ։ Ու այս մթնոլորտով ու այս տրամադրություններով մենք ոչ միայն չենք հասնի մեր նպատակներին, այլև մի բան էլ հետ կգնանք։ Ու այս նույնը կարծում եմ, բայց հույս ունեմ, որ կսխալվեմ, շարունակվելու է նաև նախընտրական շրջանում, բայց պիտի հասկանանք, որ մարդիկ հոգնել են այս ամեն ինչից։ Մարդիկ շատ պարզ բան են ուզում, մարդիկ ուզում են ապրել լավ երկրում։ Հիմա մենք այստեղ խոսում ենք, մեզ լսում են, հետո կքննարկեն, մեկնաբանություններ կգրվեն,
հոդվածներ կգրվեն, մեզ լսողները նույնպես կարծիք կարտահայտեն, բայց մարդուն օրինակ հետաքրքրում է հիվանդանոցում գտնվող իր հարազատի վիճակը, մարդուն հետաքրքրում է իր երեխայի ուսման վարձի վճարը, մարդուն հետաքրքրում է թե իրան որ հրավիրել են հարսանիք կամ ծնունդ, ինքը գնա թե չգնա, որովհետև մտածում է ինքը այդ գումարը ունի թե չունի։ Սենց պարզ հարցեր կա, որ թվում է մենք մեկ-մեկ ինչ-որ թեմաներից ենք խոսում, բայց իրականությունը ավելի պարզ է ու կենտրոնում մարդն է ու Հայաստանի քաղաքացին, որը ունի իր խնդիրները ու շատ վատ է, երբ որ քաղաքական նպատակներին հասնելու համար մենք նաև այդ խնդիրները ուզում ենք խորացնել, այսինքն գնալ ինչքան վատ, այնքան լավ տարբերակով այդպես չի լինում ու դրանից բոլորս ենք տուժում։ Պարոն Գորգիսյանը մի միտք ասեց, որ սա խղճի ընտրություն է լինելու, լրիվ համաձայն եմ պարոն Գորգիսյան, սա խղճի ընտրություն է, խղճի մասին խոսելիս երևի մեզնից յուրաքանչյուրն էլ պետք է պատասխանի ինքը հայլում է շնայելով, թե ինքը որքանով է իր խղճի հետ մաքուր։ Ես ինքս, իմ գործընկերները մեր խղճի հետ մաքուր ենք։ Ես երբ տուն եմ գնում գիշերը, գլուխս հանգիստ եմ դնում բարձիս, որովհետև ես գիտեմ միգուցե բաներ կա լավ չեմ արել, բաներ կա սխալ եմ արել, բայց ես անկեղծ եմ արել, ազնիվ եմ աշխատել ու եթե վաղը ես իմ երեխաներին, հետո նաև թոռներին պատմելու լինեմ կամ իրենք ինչ-որ մի բան իմ մասին ուրիշ տեղից լսեն, հաստատ գլուխները չեն կախելու։ Այսօր մթնոլորտը շատ այլասերված ու կեղտոտված է, բայց համոզված եմ, որ ժամանակը ամեն ինչ դնելու է իր տեղը։ Այսօր մեզ մեղադրում են ամենավերջին մեղքերի մեջ, հայրենիք ծախելու մեջ, թրքահաճո լինելու մեջ, բայց ես գիտեմ, որ հայրենիքը կենացներով չեն սիրում, ելույթներով չեն սիրում ու ստատուսներով չեն սիրում։ Հայրենիքը սիրում են անկեղծ ու ազնիվ աշխատելով ու էֆեկտիվ աշխատելով, որովհետև եթե մենք անկախությունից ի վեր այդպես աշխատենք, մենք այսօր լրիվ ուրիշ հարցեր ենք քննարկելիս լինելու, այդ միանշանակ։ Ու ամփոփելով ուզում եմ ասել, որ երբեք ուշ չի դասեր քաղելու, մեջքը շտկելու ու լուր, բայց էֆեկտիվ ու ազնիվ աշխատելու համար։ Ով կլինի իշխանության, այդ էական չի։ Էականը այն է, որ այդ իշխանությանը ձևավորի ժողովուրդը ու վստահի այդ իշխանությանը։ Իսկ ժողովուրդը հավատացեք, որ չի սխալվում նման հարցերում։ Ես մի անգամ մի հատ արտահայտություն արեցի իմ հարևան Պողոսի մասին, Ամուլսարի թեմայի մասին խոսելիս ու ասածս ընդհանրապես այն էր, որ կան մասնագիտական հարցեր, որտեղ որ պետքա կրթական որոշակի ցենս կամ գիտելիք, որ մարդիկ որոշում կայացնելիս մասնակցեն։ Օրինակ, եթե ինձ գան ասեն, իմ բարեկամին վիրահատեն ու գան ասեն, այս ինչ գործողությունը ինչպես անենք, մի անգրագետ Պողոսել ես եմ, որ ես այդ թեմայի մեջ որևէ գիտելիք ու փորձ չունեմ ու ոչ էլ խորհուրդ տալու իրավունք։ Ես կարամ ընտրեմ այն բժշկին, որին վստահում եմ, որ այդ վիրահատությունը անի, բայց ես չեմ կարող խորհուրդ տամ այդ մարդը այդ վիրադանակը ոնց օգտագործի կամ ինչ դեղամիջոց տա։ Այս միտքը հոլովեց, շրջանառվեց, դարձավ քաղաքական շատ հայտնի կերպար այդ մարդը ու մեզ քննադատում էին, ասում էին, տեսեք քաղաքացին ձեզ ընտրեց, դուք ես ինչպես եք խոսում, բայց հիմա ունենք մի իրականություն, երբ վիրավորում են ոչ միայն մեզ, այլև վիրավորում են մեզ ձայն տված 800-900 հազար մարդու։ Ու ասում են, որ դուք կոպիտ ասած անուղեղ եք, որովհետև դուք չգիտեք ինչպես ընտրություն կատարել։ Այս ամեն ինչը մարդիկ տեսնում են, ու քանի որ այդ Պողոսը իմ հարևանն էր, ես կարող եմ մի քիչ ավելի բացել փակագծեր, ինքը միգուցե անգրագետ է, բայց ինքը հիմար չի, ու ինքը շատ լավ զգում է, ով ինչ է անում, ինչի համար է անում, ու իր իրական նպատակները որոնք են։ Ու ես ցանկանում եմ, որ անգամ մեզ քննադատողները ապրեն մի երկրում,
որի մասին ես երազում եմ, որի մասին երազում են իմ գործընկերները։ Ու այդպիսի երկիր մենք հաստատ ունենալու ենք, այնպես որ այսօր կարող ենք ասել, որ սա ռեստարտի սկիզբն է, ու մենք այդ ռեստարտը հաստատ ունենալու ենք։ Շնորհակալություն։ Աննա Կոստանյան։